Բարի օր։ Երկարատև ընդմիջումից հետո շատ ուրախ եմ կրկին հայտնվել Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանում։ Այսօր ձեզ կպատմեմ մի շատ հետաքրքիր ցուցանմուշի մասին, որի հետ կապված բազմաթիվ զավեշտալի պատմություններ կան։ Հայտնի է, որ Ալեքսանդր Սպենդիարյանը սիրում էր սիգար ծխել, և մեր թանգարանում դրանցից երկուսը պահվում են։ Կոմպոզիտորի ուսանողներից Սերգեյ Շատիրյանի հուշերից տեղեկանում ենք, որ փորձերի ժամանակ նա երբեմն բորբոքվում էր, ձերքը մեկնում առաջին ջութակների կոնցերտ մաստերին և պորցիգարի տուփից արագ երկու գլանակ վերցնում, մեկը ծխում էր, իսկ մյուսը պահում ականջի հետևում։ Ոչ մի վարկյան չդադարեցնելով փորձը նա շարունակում էր չափ տալ գլանակի մնացորդով։ Մի անգամ էլ Սպենդիարյանը մոտ մեկ ժամ ուշանում է սեփական համերգից, պատճառը կրկին սիգարներն էին։ Պարզվում է, որ նա ճիշտ ժամանակին դուրս է եկել տանից և ճանապարհին ծխել է ցանկացել։ Շրջվել է քամուն հակառակ ուղությամբ, որպեսզի սիգարը վառի։ Փոխանակ մտնելու կուլտուրայի տուն նա ճանապարհը շարունակել է Աբովյան փողոցով դեպի վեր։ Հասնելով համալսարանի մոտ, հանդիպել է պրոֆեսոր Բադալյանին, որն էլ տեղեկացել է, թե ուր է գնում կոմպոզիտորը։ Միայն այն ժամանակ է պարզվել, որ նա շփոթել է ճանապարհը և բավական ուշացել համերգին։ Չնայած նրան, որ Սպենդիարյանը ծխում էր, այնուամենայնիվ գիտեր, որ դա շատ վատ սովորություն է։ Այդ մասին փաստում է Գևորգ Բուդաղյանից մեզ ասած պատմությունը։ Երբ 1928 թվականին Մոսկվայում Սպենդիարյանը ծանոթանում է երիտասարդ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի հետ, նրանց լուսանկարում է Խաչատրյանի ընկեր դաշնակահար Սուխարևսկին։ Լուսանկարվելուց առաջ նրա ձեռքում ծխախոտ կար, նա արագային դեն է նետում և ասում. «Լուսանկարը կարող է կինս տեսնել, իսկ նա գիտեք, շատ խիստ կին է»։ Դե ինչ, մեր թանգարանում դեռ բազմաթիվ հետաքրքիր ցուցանմուշներ կան, որոնց հետ կոմպոզիտորի կյանքի ուշագրավ պատմություններ են կապված։ Երբ ճգնաժամը ավարտվի և մենք այստեղ հանդիպելու առիթ ունենանք, սիրով կպատմեմ դրանցից յուրաքանչյուրի մասին։ Իսկ մինչ այդ, եղեք առողջ, մի ծխեք և մնացեք մեզ հետ առցանց տիրույթում, հետևելով մեր Facebook-յան էջին։ Ձեզ հետ գիտաշխատող Ինես Սխաչատրյանն էր։ Մինչ հանդիպում։ Thank you.